Մեր օրերում Մարության նպաստի վերաբերյալ շատ մարեր դիմում են բազմաթիվ պետական մարմիններ հստակ պատասխան ստանալու համար։ Ժամանակավոր անաշխատունակության և Մարության նպաստների մասին ՀՀ օրենքի 11-րդ հոդվածը հստակ պատասխանում է բոլոր այն մարերի հարցերին, որոնք օրենքով նախատեսված կարգով իրավունք ունեն ստանալու Մարության նպաստ։ Վարձու աշխատողին Մարության նպաստ տրվում է Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքով սահմանված հղիության և ծննդաբերության արձակուրդի ժամանակահատվածի բոլոր օրացույցային օրերի համար։ Նորածին որդեգրած կամ նորածնի խնամակալ նշանակված վարձու աշխատողին Մարության նպաստ վճարվում է միայն ծննդաբերության արձակուրդի ժամանակահատվածի օրացույցային օրերի համար։ Նպաստը վճարվում է որդեգրելու կամ խնամակալ նշանակվելու օրվանից մինչև նորածնի 70 օրական դառնալը, իսկ երկու և ավելի նորածինների դեպքում մինչև 110 օրական դառնալը ժամանակահատվածի օրացույցային օրերի համար։ Հղիության 154-րդ օրը և 154-րդ օրից հետո վաղաժամ ծննդաբերած և հղիության արձակուրդում չգտնվելու դեպքում Մարության նպաստ վճարվում է ծննդաբերության արձակուրդի ժամանակահատվածի օրացույցային օրերի համար, ներառյալ երբ երեխան ծնվել է մահացած կամ մահացել է ծնվելուց հետո։ Մինչև հղիության 154-րդ օրը հղիության արհեստական, այդ թվում բժշկական և սոցիալական ցուցումներով կամ ինքնաբեր ընդհատման դեպքերում ժամանակավոր անաշխատունակության ամբողջ ժամանակահատվածի աշխատանքային օրերի համար տրվում է հիվանդության նպաստ օրենքով սահմանված կարգով։ Փոխնակ մորը Մարության նպաստ վճարվում է ընդհանուր հիմունքներով։ Փոխնակ մորից ծնված երեխայի կենսաբանական մորը նպաստ վճարվում է ծննդաբերության արձակուրդի ժամանակահատվածի օրացույցային օրերի համար, երեխայի ծնվելուց մինչև նրա 70 օրական դառնալը, իսկ երկու և ավելի երեխաների դեպքում մինչև 110 օրական դառնալը ժամանակահատվածի աշխատանքային օրերի համար։